Ողջունե եմ բਾਰੇ գալու 24-րդ նյուզի աղավար, եթերում հարցազրույցն են եւ իմ հյուրն է հատուկ հանդարարութներով դեսպան Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Ադմոն Մարուկյանը, պարոն Մարուկյան, բարձր շնորհակալություն զրույցի հնարավորության համար։ Բարձր։ Պարոն Մարուկյան, օրեր առաջ Բրյուսելում տեղոնացավ այդ Հայտնի Եռակող համդիպումը Շարլ Միշելի, Նիկոլ Փաշյանի եւ Իլամալի Ալիեվի միջёв։ Դուք արդենիս հանգամանորեն անադար անադարձել եք հանրային հերոստան քեցունում Պետրոս Հազարյանի կրկնալ նույն հարցերը, որովհետեւ նույն թեմայի մեջ վերստին չմտնենք, չմ բայց այնուամենայնիվ իմ ցարտիկով այստեղ մի քանի մի շարք չպատասխանված հարցեր կան, տեսեք Միշելի հայտարարությունը իհարկես մտահոգությունների լուրջ պատճառ է դարձել, հատկապես նա մի քանի ձևակերպումները, օրինակ Ղարաբաղի էթնիկ հայերի լրավունքները Լեռնային Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղի հանրապետության յեզուքների բացակայությունը, ինչպես դուք, այնպեսալ հանրապետության Վարշավա պետը նշեցի, որ դա Շալմիշելի տեսակետն է բայց կամ մի ուրիշ կարծիք, որ դա ոչ այնքան Շարմիշելի տեսակետն է, այլ Շարմիշելի տեքստում տեղընդգնել ադրբեջանի տեսակետներ եւ ազդրբեջանի դիվանագիտական հաղթանակներ։ Եթե առաջնորդվենք այս դրամաբանությամբ, ապա ինչու՞ Շարմիշելի հայտարարության մեջ չկային նաեւ հայկական տեսակետներ կամ միգուցե կային, մենք չենք նկատել։ Գիտեք, անկամ ասել, որ դա ամբողջությամ Շարմիշելի տեսակետն է, միգուցե այդպես էլ չի։ Այլ հասկանալի է որ նա փորձե արել մի այն քիչ ձևակերպում տալ որ հայտարարության մեջ համ խոսի Ղարաբաղի քտրից, որտեղ անցած անգամ չէր խոսել։ Հայտարարության մեջ չկար Ղարաբաղ բառը։ Մեն հարավային Կովկասեր ասել։ Անցած անգամ չի կար անգամ Ղարաբաղ բառ։ Բայց քննարկվել էր ամօղությամբ քնթիրը։ Հիմա այս անգամ էլ է քննարկվել եւ հայկական قومի պանջներ, որ պետք է անպայման քննարկվող հարցերը նշվեն։ Բայց միևնույն ժամանակ, գիտեք, ադրբեջանական قومի պանջներն էլ որ չպետք է նշվեն գարաբայի քնքիրը լուծել են։ Իրանք ասում են ու իրենք լուծել են։ Ինձ մտածումն են, որ մենք ուժով քնքիրը լուծել ենք եւ այդ երկու կողմերի պայքարի արդյունքում Շարլ Միշելը փորձում է բալանսավորված հայտարություն անի, համ նշի Ղարաբաղ, համ փորձի այնպես նշել որ ադրբեջանական կողմի այնտեղ բալանսավորված է, թե ադրբեջանի տեսակետն է։ Եվրոպացոնց, եվրոպացիների, եվրոպական մտոչման, երևի թե իրենց կարծիքով բալանսավորված է։ Դուք ասում եք ադրբեջանի տեսակետն է։ Մենք ասում ենք, որ ըստեյության մեր տեսակետն այլ է, եւ դա բարձրաձայնված է, շարունակում ենք բարձրաձայնել։ Բայց ես կարծում եմ, որ շարլ Միշելի հայտարությունից բան չի փոխվում հողի վրա այն ինչ որ մենք ունենք մենք գիտեք անթա դնում ենք մի բանի հետևից որը չի կարող այդքան էական նշանակություն ունենա քան այն որ երական նշանակություն ունենում է այսինքն որ ասենք ասացին Ղարաբաղ կամ չասացին Լեռնային Ղարաբաղ Լեռնային Ղարաբաղ չկա չկա Լեռնային Ղարաբաղ որ ասացին կամ չասացին Թուրքդագես ավելի շատ են ասում են Լեռնային Ղարաբաղ չկա Մենք օրենք ենք ընդունել Ղարաբաղի տնտեսական։ 1994 թվականից ի վեր բոլոր փաստաթղթերում հստակ ֆիքսված է Լեռնային Ղարաբաղ վարչակայական միավորը, դա նաև ֆիքսված է նոյեմբերի 9-ի հայտարարությունում Ֆրանսիայի նախագահի պատրաստմիտությունությամբ Ռուսաստանի դարձության նախագահի միասնականների ներկայացուցիչների հայտարություններում եւ սա փաստորեն առաջին անգամներ, որ նման մասշտաբի պաշտոնյան, որը ներկայացնում է մի մա մի Եվրոպական միությունը, չհիշատակի մի Լեռնային Ղարաբաղ վարչակայական միավորը, այսինքն դուրս է գալիս, որ ՄԵ-ի համար այդպիսի վարչակայական միավոր սուբյեկտ գույություն ունի։ Ես չեմ կարող ՄԵ-ի փոխարեն պատասխանել, ես ասում եմ, թե իրականությունը որն է, իրականում ունի գույություն կա եւ այդ հարցը քննարկվել է མ་արմաս։ Ա, եթե այդպես է, ուրեմն են կարող ենք ասել, որ նախորդ անգամ քանի որ չեր նշել ընդհանրապես, ուրեմն ընդհանրապես չկա նման հարց։ Բայց այդպես չի։ Եթե դուք հանում եք անում 94 թվականի ցեղас փաստաթղթերը, 94 թվականի ցեղас փաստաթղթերը մեր ցտորագրված փաստաթղթերն են, դրանցին հայտարարություններ են, դրանք տարբեր իրողություններ եւ տարբեր ժամանակներ։ Մեր կողմից ցտորագրված Ամենա վերջին փաստաթուղթը, որ ցտորագրվել է մեր կողմից, դա Փաշինյան, Վլադիմիր Պուտին՝ ստորագրված Մոսկվայում համագործակցության մեմորանդումն է վերջերս։ Որտեղ հստակ նշված է։ Ահա, հստակ։ Այսինքն մեր երկրի ներկայացուci ստորագրությամբ դեռ չկա փաստաթուղթ, չի եղել, որտեղ չի նշվում այն ձևով, որ ձևով որ նշել է կամ նշվի այն ձևով որ ձևով ասած հանկարծ, ասենք Շարլ Միշելը, հա? Դրա համար ենք մենք ասում որ դա հայտարությունը, հայտարությունը հասկացանք։ Դա ինքս առաջել չկար, հիմա կա, հաջորդին կտեսնենք ինչպես ինքը լինի, այսքան բուրը քննարկման առարկա դարձավ։ Ինձ համար կարևորը գիտեք բովանդակությունն է։ Մենք ի՞նչ բովանդակություն ունենք։ Մենք ունենք այս պայն Միրավիճի, որ մենք կարվացել ենք խուսափել նոր հակամարտությունից, նոր պատերազմից։ Ես ընդհանրապես ուզում եմ ձեր բոլոր հարցերին պատասխանեմ հակառակ կողմից, թե 네. միշտ պատասխանում ենք, թե ինչա անում կառավարությունը, որնա տեսլական են են, mm -hmm. որ է, այ խաղաղություն, խաղաղության ուրակարքը, մենք ուզում ենք խաղաղություն լինի, եկեք հակառակից պատասխանենք։ Իս որնա այլ entrank-ը, որ հայկական կողմը չգնա եւ Շարմիշլերի միջտորությամբ չբանակցի Ադրբեջանի նախագահի հետ, որնա դրա այլ entrank-ը։ Դրա այլ entrank-ը նոր պրովոկացիաներն են, նոր սադրանքներն են մեր ճամանների վրա, նոր զոհերն են, նոր գերիներն են չի մնա նոր տարածքներ ներխուժումնա։ Կամ դրան այլ դրանք կարող ենք ավելի զարգացնել, այդ սադրանքներին հայկական կողմը պատասխանում ամինչ-որ ուժունին, բնական ու ուժունի, <coughs> եւ բնականաբար Ադրբեջանը պատասխանում է ամինչ-որ ինքը ուժունի եւ սկսվում է միատել նոր նոր pattern-ը, այսինքն մենք 20-22-ի pattern-ը մա սկսվում, չգիտեմ քանի որ կտեվայ այդ pattern-ը, ամբողջ արևմուտքը զբաղված է Ուկրաինայով։ Հայկական կողմը ինչ կարողանալ։ Կա դիմեր հապկին։ Հապք ինչ կարողանալ։ Կա էլ ի տարի, որ դերա դեմարկացիա չկա, չգիտենք ձեր սահմանները որնա որ գագ պաշտبانենք։ Ինչի մասին խոսած վարչապետը վերջին հապքն իստի ժամանակ։ Այսինքն ուզում եմ ուզում եմ ես ես հստակ ցույց տամ, որ մեր ժողովուրդը տեսնի, թե այն ինչ որ ալվում է այսօր, որնա դրայլի entrank-ը։ Ժողջան դրայլի entrank-ը պատերազնա։ Դրայլի entrank-ը նոր սադրանքներն են։ Դրայլի entrank-ը նոր զոհերն են։ ട്രയൽ ընട്രങ്ക് ക നോർ റസ്മഗരിներն են эгած റസ്മഗരിներին դեռ չվերադարձրած այսինքն մարտի դեպքում մի բան ասում են պետք է նայեք քննարկենք եթե դա չենք անում ի՞նչ ਆլինում եթե չենք անում դա ի՞նչ ਆլինում դառավ ինչ հարց ինստակ Ես հակառակ կողմից եմ պատասխանում, թե ինչ կլիներ եթե դա չլիներ։ Ինչի՞ չկա։ Այլ entranc առաջարկումը նաև անդիմությունն է։ Հղումանելով մեր փորձագիտական դաշտում տարածված մի վերլուծության, այդ վերլուծության համաձայն Եմայը եւ Ռուսաստանին դարձավ առամուտքի եւ Ռուսաստանի տեսակետները Ղարաբաղի հարցի վերաբերյալ խիստ տարբեր են։ Եման աշխատում է, որովհետեւս այս հարցը հա որքան հնարավոր է որ արագ լուծի իր աշխարհակական նպատակներով, որովհետեւս Ռուսաստանը դուրս մвый տարածաշրջանից, իսկ Ռուսաստանը չագրգրվի հարցի շուտափույթ լուսմամբ եւ ստատուս քվոյ պապամամբ շագրգրվաց։ Հիմա ասում են, այս դեպքում Հայաստանը պետք է օգտվի Ռուսաստանի այս դիրքորոշումից եւ որպես միջնորդ ապրի շատ օգտվի ռուսական ֆորմատից։ Ուրեմն նախ ուզեմ ասել, որ ընդհանրապես մեր փորձագիտական դաշտում հիմնականում թևացում է, պաթոսը, անիրատեսությունը, տխրարաբանությունը, թեթև վերլուծություններ եւ կան հատուկ այնք նորմալ վերլուծություններ։ Ձեր նշածը միցում է նորմալներից, միցում է Բոլոր վերդուցները մենք նայում ենք, տեսնում ենք, ով ինչ է խոսում։ Հիմա եթե ընդունենք, որ դա ճիշտ է, այն ինչ որ ասում են, ասենք վերցնենք թե դա ճիշտ է։ Ինչ է անում հայկական կոմը։ Հայկական կոմը այ այս հարցի մեջ ձևակերպած իրավիճակում վերցնենք դա ճիշտ է։ Բոլոր կոմերի միջնորդություններով։ Մակրոնը հանդիպում է կազմակերպում Պետրվարին, Փարիզում։ Հայկական կոմը գնում է։ Մտով ամեն ինչանում է, որ կոնստրուկտիվ կողմ լինի ինքը եւ պատերազմից խուսափի։ Շարլ Միշելն է կազմակերպում հայկական կողմը։ Վլադիմիր Պուտինն է կազմակերպում հայկական կողմը։ Ահա։ Այսինքն հայկական կողմը այդ ձեր նշած արեմուտքի նախաձեռնություններին էլ արձագանքում adekvat եւ կոնստրուկտիվ ռուսական կողմի նախաձեռնություններին էլ արձագանքում կոնստրուկտիվ։ Հայկական կողմը ինչ որ խոսվում է, ինչ որ բանակցում է արեմուտքում թե Ռուսաստանում Եվ արայմուտ կգիտի եւ Ռուսաստանն է գիտի։ Եվ ըստեյության նոեմբերի 9-ից բողոք եւ նոեմբերի 11-ի եւ նոեմբերի 11 26-ի 2021 թվականի արդեն հունվարի 11-ի եւ նոեմբերի 26-ի 21 թվականի։ Այսինքն հայտարություններից երակողում մեծ հաշվով դուրս էլ չի եկել նույն հայկական կողմ։ Այսինքն այդ քննարկումը որ հայկական ընդդիմադիր դաշտում կամ ընդդիմադիր ապորցագիտական առחר դաշտում այդ ձեւով զեկուցենք վերլուծությունն այն արվում որ այս կողմն աունը չտամ գորում են այս մի կողմ ձեզ գցում են այս մարտիկ եկեք եւ տապալեք իրան ծուրmegenք իշխանության գետո չէ այն միューズ կողմ ոնց որ ձեզ են գցում դուք մի բան ոգնեք եկեք տապալեք մենք ցանկ իշխանության այսինքն գիտեք Բանանը լասենք սուտ լուր տարածել, եւ այդտեղ է որ ասեմ տեղիտություն թղմարությունը տարածվում, ավ եւ սուտ է, բազմաթիվ ստեր կան։ Օրինակ մեկը պատասխան տվել է նույն այդ փորձագիտական շրջանակից, որ ասում է Սևանի կեսը հանձնում են։ Ուի մեկ տարի առաջ, հայաստանում թೇವածում էին լուրեր, որ Սևանի կեսը հանձնում են։ Հա Սյունիքի կեսը հանձնում են։ Այնքան ճշմարտացի, այնքան ճշմարտացի աննման, որ ամբողջ մեդիան դոմինանտ այդ լուրն է տարածված որ մենք ես զանգել եմ այդ ժամանակ վարչապետին եւ էլի պաշտոնատար անձանց որ այդ լուրը կամ հերքեն կամ հաստատեն կամ չիլեմ ինչ արա։ Պորցագիտական դաշտից նաեւ տեղեկություն տարածվեց։ Ուզում ասեմ, կներեք, մեկը ներերեցում խնդրում է այդ լուրերի համար։ Ինքան էս ինչ որ մեկը ներերեցում խնդրել, հա, ասվելա որ Հայաստան համայեկական հիմնադրամի փողերը կերել են։ Հիմա այդ թեման քննարկվում է։ Այսօր հայտարություն տեսա որ ասում են մենք դա արել են որպես քաղաքական հայտարություն։ Փաստ չունեն։ Հա։ Այսինքն այդ հետ բան են անում, հետ են գնում։ Զիջում են դա գצי մեջ եւ ասում են, լավ, չենք բնդում։ Դա հայկական հետարություն է։ Այսինքն ներգություն պետք է մարդիկ ասեն, թե չէ։ Հիմա ո՞նց է դուին մարդկանց սպորտային դիտական վերլուծական, չգիտեմ, ընդհանրական մտքերիցեմ։ Հետ գալով ձեր հարցին, եթե անգամ իրավիճակն այդպեսին է, որ կա այո, արե մուտք Ռուսաստան մրցակցություն, հայկական կողմը բոլոր կողմերի հետ ադեկվատ, կոնստրուկտիվ, հասկանալի վարքագիծա դրսևորում եւ աշխատում է բոլոր կողմերի հետ։ Բոլոր կողմերը, որոնք շահագրգիր են հարավային Կովկասում, մասնավորապես այս տարածաշրջանում խաղաղության համար, հայկական կողմը աշխատում է։ Պարմարոյան, հաջորդ հարցս միգուցե ինքը դրիվիալ հնչի, բայց այնուամենայնիվ ուզում եմ հարցնել վերջին ամիսներին Հայաստանը դիվանագիտական հաջողություններ ունեցել է եւ եթե այո, ապա որնն է Հախտանակ որպե դիվանագիտականը։ Գիտեք, այդ դիվանագիտական հախտանակ ասելով ի՞նչ նկատի ունենք։ Մեծ առաջարկին դիվանագիտական հախտանակ։ Մեր դիսկերը ամբողջ Ես ես վերջին 10 տարին որ պատգամավոր եմ եղել, տեսել եմ դիվանագիտական հախտանակներ, որ դրանք մեր մեդիաում վաճառվել են որպես դիվանագիտական հախտանակներ կամ իշխանությունն ասել։ Հհհ։ Դրանք դիվանագիտական հախտանակներ չեն եղել չեն եղել դանդիան եգիտական հաղթանակներ։ Իսկ հիմա լինու՞մ է։ Հիմա այսինքն այդ հաղթանակած տարիները նկատի ունի հաղթանակած այդ հզոր այդ այդ մի այդ հզոր տարիների ընթացքում չեն եղել դանդիան եգիտական հաղթանակներ։ Հիմա հետ պատերազմյան, ճարտված հետ պատերազմյան տարիներին արդեն 2 տարի, հա, մոտավորապես։ Դուք ինձ հարց եք տալիս, վերջին ամիսներին դիվանագիտական հաղթանակ կա։ Ես պատասխանում եմ հետեւյալ կերպ։ Քանի որ նոր սադրանքներ նոր քաշդրություններ, նոր հարցակումներ Հայաստանի Հանրապետության սահմանների վրա կամ Արցախում չկա, ուրեմն դիվանագիտությունը աշխատել է, կամ շարունակում է աշխատել։ Հենց եղավ իմացեք, որ ուրեմն ինչ-որ մի բան այնպես չի գնաց, ինչ-որ մի բան միտեղ չի կպել, ինչ-որ ցախողում կա, ինչ-որ խզում ա եղել։ Այսինքն փառուխի դեպքերից հետո դիվանագիտական մեր համակարգը աշխատում է մի քանի անգամ ավելի պրոակտիվ եւ ավելի ինտենսիվ։ ինտենսիվ դրա հետևանքները վերאסնելու համար մեկ դրան գումարած աշխատում էր պատերազմի հետևանքները վերאסնելու համար երկուս եւ երրորդը որ հանկարծ նոր նոման ըհը :,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:,:, այս ժամանակ էլ չեմ մտածում ես, ասի մեց հիմա առավել եւս։ Հետեւաբար մենք ենք մտածում մեր մասին։ Առանցին հույսեր փայփայելով չինեմ շուտ բաների մասին ինչի որ նորից գալիս է այդ բանից այդ փորձագիտական այսպես կոչված դաշտից։ Բանbmatrix, ռիսկ կառավարության ընթարկվեցին զեր ներկայացնում 6 կետերը, 6 առաջարկներ այսպես կոչված։ Դա ցանկվեց կետեր չէին, ուղղակի այդպես է անունը դրվել, որպեսի դուրս չգար որ ինչ-որ կետ թաքցրել են դրա համար։ Բանbmatrix, ասում են, փաստորեն հակական կողմը ծեր մարմնավորումը չի արձագանքել եւ իր տեսակետները, իր տեսլականը չի ներկայացրել Ադրբեջանի ներկայացրած 5 կետեն, ուղղակի ինչ որ արձագանք արձագանքումներ է արել, ինչ որ ֆիքսել է ինչ որ ակը ներկայացրել է ադրբեջանական կողմը եւ գործիչնից մեկը ասում է հակական կողմը ներկայացրել է մեկ մոնատ, մեկ հավաստիացում, մեկ չգիտեմ արձագանք եւ այլն Ինչ <N> են այդ վեց գետերը ըստ էության։ Առաջարկ չկա դրանց մեջ։ Առաջարկ կա սկսել բանակցությունները ՄԱԿ-ի կառավարության, քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնակցի եւ Վեցինկյան եզրափակիչ ակտի հիման վրա, որտեղ կան կոմպլեքս իրավունքներ, սկսած ինքնորոշման իրավունքից Արցախի համար։ Դա առաջարկ է թե առաջարկ չի։ Գծում եմ դիմում ՀՀԿ-ին եթե պայմաններում յահակենք ասենք մենք ուզում ենք որ այս բանակցությունները գնա յահկայի միսկի խմբի հովանու ներքո մեր ցանկությունն է նայեք նույն քննադատները ասում են հայկական կոմիտեականը տեսականը ասի հայկական կոմիտեականը տեսականը ասելա որ ուզում են գոր յահկը միսկի խմբի համանախագահությամբ գնա այլ բանը կգնա թե չէ թե առանց դրակը գնա Ոտի վտտեշմեն mm -hmm. գոնի ի՞նչ է կատարում Յակեմիսկի խմբի հետ կապված։ Բայց mm -hmm. եթե դա չենք ասում, եթե սկզբունքը մենք չենք դնում, գալիս mm -hmm. ենք հաջորդ խնդրին, որ այսքան տարի միակ մանդատ ունեցող մարմինը՝ յուրահատուկ այդ մարմինը, առանցքային այդ պլատֆորմը Յակեմիսկի խմի յամանակակիցությունում ունեց հայկական կոմը մի հատ կետ չի գրել գոնե որը, մենք ուզում ենք որ դրանով անենք։ Հիմա գրել է ասում են, բա ո՞նց պետք է անեն, չեն գործում իրանք։ Հայկական կոմը իր տեսականն է ներկայացրել։ Մի հատ Հայկական կողմի ներկայացած գծումները քննադատվել ճաղջախիչ ճաղ, ճաղ ձևով։ Նայev ձեռ առնելու բան տարբեր ձևերի։ Եվ merjvelen ադրբեջանական մամուլում ադրբեջանական փորձագիտական շրջանակ։ փո, Նախարարը հեգնեց։ Եվ նայev yes. հա հեգնել բան ինչ ասես եղելը։ Ես էլ պատասխանել եմ այդ հեգնանքին։ Բայց նույն ձևի ոնց կարող են նույն բանը հայկականում էլ քննարկել։ Եթե դա վատ է, մեշայրից չբխում։ Ադրբեջանը պետքա դա ընդունեն, ու ասես, <coughs> կներեք, անպայման, անպայման մենք դրա շրջանակներում քննարկենք, բայց Ադրբեջանը մերժում է դա։ Ասումա, չէ, մենք շարունակենք քննդրել։ <coughs> Ասենք, եթե դա վաթա։ Հետո հայկական կոմում, հայկական կոմում, կոմու, ասենք դրա հետ կապված բանը արձագանքը ո՞րն է։ Կներեք, էլի հակառակից գամ։ Հայկական կոմը ի՞նչ ներկայացնում է սկզբունքներ, ի՞նչ առանում։ Քննարկվում միայն ադրբեջանական սկզբունքները։ Ինչ են ուզում Հայկական կողմը ներկայացրել է իր ասկզբունքներին ասում են բայց չի ա ներկայացրել մունաթա եկե Հսկանում եք այնտեղ հա այնտեղ կետքա որ առաջարկը ուղարկվելա փետրվարի 20-ին մեզ ասե մարտի 11-ին օրինակ 20 օր անց դա մունաթը բան մարդիկ ասում մունաթ դուք հայաստանի դեմոկրատան ըստեղիության մեծանում եք նրա մեջ որ հավականին հաջախ քննադատություններում իշխանության քննադատելիս ընդդիմության եւ ադրբեջանի քննադատությունները եւ նման են համանման են ասเปսս ասենք բայց ոնց է կերաբերվում એમ փաստին որ նույն ադրբեջանը եւ նույն Թուրքիան քննադատում են հայաստանի ընդդիմության եւ ոստիկության աջակցությունն հայտնում հայաստանի իշխանություններին ես վերջերս էլ Թուրքիայի արգորս նախարարը նշեց որ արմատականները հայաստանի ներսում սփյուրքը խոչընդոտում են հայաստանի իշխանությունների դեպի խաղաղություն դեպի խաղաղություն տանող քաղաքականությունը կամ Ադրբեջանի արտգործնախարարը ասում է որ ընդդիմությունը 30 տարի խափել է ժողովրդին պատրաստներովը սնուցել եւ այլն։ Գիտե՞ք ես չեմ կարող մեկնաբանել Ադրբեջանի նախարարի, Ղազախստանի նախագահի, Թուրքիայի նախագահի հայտարարություն։ Էնի իմաստով որ ես իմանում եմ որ օրինակ մեր հայտարարությունները, չեմ իմանում, պարզապեզ որ իրենք իրենց ազգային շահերից են ելնում։ Ինչի քննարկվում նման ձեով իրենց մամուլում։ Որևէ ձևի Մենք ինչ հայտարություններ も անենք Հայաստանում, որտեւ է մարտի կուր կանգնած են իրंचं ազգային շահերն են պաշտպանում։ Հայաստանում չկա այդ մտոչումը, Հայաստանում պետք է, է Էրդողանի օկտագորցեն խփել գործող իշխանությանը։ Էրդողանի հայտարությունը օկտագորցեն, պետք առիևին, առիևին է Ալիևին, Ալիևին օկտագորցեն։ Ոչ մի կարմիր դի, սկզբունք, սրբություն, բան չկա ոչ մի բան։ Այսինքն հանում տապալելու ողով իշխանությանը, ով էլ որ դա կլինի։ Հա, այստանում է մշակույթը չկա։ Իրանք բացատրում են, թե ինչու ենքպես անում, որովհետև ասում են, առաջինը իշխանությունն հատ է հատը կարմիր գծերը, եւ հատըլը նրանով, որ հանձնում է Արցախը, անձնում է Հայաստանի ու, շահերը։ Նայեք, այնինչոր նոեմբերի 9-ին ընդտեղ ունեցել, միաթ էլ կարող բանկը։ Դրանից հետո, դրանից ավելի ված բան չի եղել։ Տերևս։ Որսանք չէլ լինելու։ Այսինքն այս նոեմբերի 9-ից հետո այնինչոր իրենք ասել են եւ ասում էին, այդքան նայվի էս, հա։ Բոլորով դուրս են գե 6000 արշավի ու այդ ամեն ինչը ասել ենք։ Հա։ Ինենք իրենց ունեցած մեդիաներով, փողով, բանով, ինչ ռեսուրս ունեին, հայհոյանքներով, բան։ Ժողովուրդը գնացել անդրադար կամ տեղամասեր եւ այդ նոեմբերի 9-ից հետո եղած սաղ իրողություններով հանդերց վերընտրել է այս իշխանությանը։ Հիմա դրանից հետո նորից նույն բաները խոսալու իմաստը որնա՞։ Այսինքն նոր նոր բան կերկրում <N> նոր, դին, մոլոր բած, նոր բած, է, բան, մոլորված է, այս դիմպրուսը կարող է եւս սխալական լինել։ Ցանկացած ընտրություն կարող է եւս սխալական լինել։ Բայց դա ընտրություն է, որտեղ ես ու ունես, դու պետք է հարգես դա։ Դե ասենք, ի՞նչ անշնորհակալում սխալական։ Քո համար սխալականն է 600-ից 1000 մարդու համար սխալական չի, այի քեզ բան։ Ասենք, ովը ասե որ սխալական է, ովը որոշում որ սխալական է, կամ ո՞նց է լինում որ օրինակ բոլորն ընդունում են այդ արցունքները բայց ընդունողները իմի մասը ասում են, բայց ամեն դեպքում всё так и պետքա ու պետքա ոչ թե նոր ընտրություն են ուզում։ Այսինքն նորից խաղանք, հա։ Ասում են, չէ, պիտի քաղրաճարականտա մենք ընտրվենք։ Այսինքն ոչ մի տարանջացույց չկա։ Ինչ արի հիմա նորից այդ հայտարարություններին Ալիևը, Էրդողան ինչ ասում են դեմոկրատիան է, բան։ Ասում Թողն դեմոկրատիան է պատասխանի Ալիևին, Էրդողանին։ Թողնդիումությունը Էրդողանին պատասխանի ասի, չենք խփել այդ ժողովրդին 30 տարի, եթե չի պատասխանում։ Ո՞վ է ասել, Ալիևն ասել, որ դիմումությունը խփել է Բայրամը։ Ահա, թողնդիումությունը Բայրամովին դիմի հայտարարությամբ։ Ասի, «Պարոն Բայրամով, մենք չենք խփել այդ ժողովրդին 30 տարի»։ Կարո՞ն։ Ինչ են ուզում ինձ անից կամ Նիկոլ Փաշինից։ Մենք չենք, ի՞նչ է դա։ Բայրամը նա ասել։ Բայրամը ինքն պատասխանեք, հələ տեսեք ժողովուրդը ո՞նց կընդգαλλի ձեր ասածը։ Ասեք Ա մենք հ저ժ բանակ ենք կառուցել բայրամով օրինակ թող ասեմ ուզում եմ ասեմ ծրծի ցաղ է գանիս է բայց դա բայց այդ է վիճակ այսինքն եթե դու բայրամով ես վերեմ ներքական դաշտ հա ասենք բայրամով ով ես խոսում իրենք իրենք ասում որ բայրամովին դուք եք իշխանությունն եք բերում որը դեռից է բերել բայց իշխանությունը որևէ Նորակի կողմերով աջակցում են իշխանությանը Իշխանությունը որևէ իրավիճակում բայրամովին հղում ա արե ասենք Աų, hire, Հի, Darwin, Եoon, robert Kocharyan-in պատասխանելիս կամ Ishkhan Sagatelian-in կամ չեմ Սերսակսյան, ոչ մի բան չի, բայց նա վա աջակցում է իր հայտարության։ Ինչի՞ն աջակցում։ Բայց նա Եսքի դիմում չան արմատական։ Ես էտ մասով չեմ էլ հետերում, թող իրանք էլ ասենք բանին, քրդական ցուսակությանը կոչանեն, ասեն, եթե ձեր մոտ է բան, արմատական։ Եթե եթե մեր խնդիրները լուծենք, պետք է հարևանների խնդիրներով զբաղվենք, հա՞, կամ ճշնամիների հարևան, ոնց ուզում եք ձեվակերպեք։ Թող իրանք էլ էտ է ասեն։ Հասկանու եք, նայեք, Հայաստանը այս արահավիրքից դուրս եկած երկիր է։ Փոխանցակ հավաքվում են, ասեն, ջոկ, ինչ կարող ենք անենք, որ այս հարցերը լուծենք։ Ոնց կարող ենք անել։ Ասենք, չգիտեմ, այնտեղ Քոչայինն ասի, ասենք, ես այսքան միլիոն դոլար փող եմ ներդնում թող բարեկան, այդքան փող որտեղ էս Քոչայինը։ 10 արցախցի, չգիտեմ, դե իրենք ասում են միլիاردատներ չեն, միլիոնատեր են, ասում են ըը ասենք տարեկան 10 արցախցի թող գնա Harvard-ը սովորի։ Մենք ինչի՞ մի հատ հիմնադրամ չեն ծածել։ Քոչարյան հիմնադրամ, ասենք, արցախցիները գնային Արցախ սովորեն։ Լույս հիմնադրամ ա եղել։ Այդ Սերժ Սարկսյանն է ծածել, Քոչային եմ հարցնում։ Սերժ Սարկսյանն է թող ուղարկի։ Þողոքն են բայց մարդիկ գնան սովորեն, կան ասեն մեր դիվանագիտական ծառայության մեջ։ Պարմարոքյան։ Բայց քան թողը հավաքել են վեր են կալիգուռիջ այն որ մենակը ՀԼՄ-ներով քան ցույց Լուսաբանուն։ Այլ ընտրանքն է ինչպես իշխանությունը բայց ես ուզում եմ էլի բանեմ ես պատահի դուրս եկա անպայման թող դիմեն բայրամովին ու ասեն որ ու ասեն որ մենք չենք խափել մեր ժողովրդին թող արձագանքեն բայրամովին կլինի դա կարող հունդն է վերնագիր պետք չի դնել վերնագիր դու ուզում եմ թող արձան պարմարիքան եթե ավարտեցիկ էս ոչ պահա ես կոչ չեմ անցած մենք բայրամը վնասել ասեմ դեր իր անց բան ասի բայրամը թող իր իրանք հետ պատասխանի որ մեզ բան ասում ինքը պատասխանում է բայրամովին իշխանությունը լարվող արտաքին քաղաքականություններ ներկայացվում որպես անայլենտրանկ համասածրելով բարդ աշխարհ քաղաքական դրությամբ ինչպես նաև բարդ դրությամբ որի մեջ Հայաստանը պատրաստ մի փարթությունից հետո հայտնվել կներեք ես նոր նոր այլենտրանկ դե ի ներկայացնում անայլենտրանկ չի Այլ ընդք պատրաստ։ Չէ, կա այլ entrank, Չէ, հիմա Բայց ախար ընդդիմությունը ուրիշ Alien entrank-ա։ Կա այլ entrank։ Անդիմությունը վստա abar կա այլ entrank։ Անդիմությունը ուրիշ Alien entrank-ա ներկայացնում, որը չի ընդհանրում ձեր ասած Alien entrank-ը։ Պատրաստ։ Դուք ասեք, որն է ընդդիմությունը։ Իրանք ես այդ հարցը իրենց հաջակ տալիս եմ մի փոքր փաղակցերը բացամ։ Որովհետև կա խաղացուն, խաղացան գործընթաց, որ իրականում ասում են քաղաքականություն և կա պատրաստ։ Եթե իշխանությունը դա չանի, իննելը պատրաստ։ Իրանք ասում են, «Չէ միայն սեվո սպիտակ պատրաստն եւ խաղաղություն չի պատրաստվում խաղաղության միջով շատ մեծ տարածություն կա եւ այնտեղ լիքը բանկ կա հիմա իրենք ինչ են առաջարկում ես մի եկոբան ասա սարսնել գործընթացը չշտապել Եդ. եւ քանի դեռ հայաստանը պատրաստ չէ թույլը քանի դեռ աշխարհական քաղաքական իրադրությունը պայթուն է վտանգ է արագ որոշումներ չկայացնել եւ պետության շահերից չբխող թղթերիտակ չստորագրել։ Ուրեմն, Silent Rank-ը թե՞։ Ուրեմն նոյեմբերի 9-ից հետո Հայաստանը ըը պետության շահերից չբխող որևէ փաստաթղթի տակ չստորագրել։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթն էլ պատերազմը դադարեցնելու փաստաթուղթն է։ Այսինքն, բխում է շահերից, չբխում, բարզապես չի բխում, բայց դա մի փաստաթուղթն է, որը պարտադրված փաստաթուղթ է։ Կամ ստորագրում ես, կամ է պատերազմը շարունակվում է եւ կորցում ես նաեւ մնացածը։ Ահա։ Վիճակը այդպեսին է եղել։ Հիմա դրանից հետո չի եղել այդ զավիստորագություն, անցել է 2 տարի։ Ա-ա մոտավորապես 2 տարի։ Ով ասում որ իշխանությունը շտապումա, ով ասում որ կահնարություն սարցնելու եւ չի սարցնում։ Եվ նաեւ ով ասում որ այն տարբերակը որ ոչ պատերազմն է ոչ խաղաղությունը այ այդ դրանց մեջ տեղում եղած տարբերակը սարսրացը դա ավելի լավ տարբերակն է այդ սարսրացը որ տարբերակներ են որ mm. ինչ որ մարտի քարը ստանում էին բայց դիրքերում անընդհատ կրակոցներ կային օրը ա եղել 80000 հրադադարի ռեժիմի խախտում ա եղել mm. 80000 բացեք արխիվները նայեք քոչյանի տարին է ես Սերսաքյանի տարին է հրադադարի խախտում յեքշաբ կրակում են անընդհատ դու կպչում ա մեկին մահանում ա ձովuma մարթը զինվորը, սպան, պայմանագրայինը, քաղաք քաղաքացին որոշում, իր դաշտում աշխատում։ Դա ոչ պատերազմ, ոչ քաղաղությունն է։ Դա այն ժամանակաշրջանն է եղել, որ մենք իբր թե պետքա ուժեղանանք։ Այ այդ արիան գնով։ Հա։ Ոնց է օգտագործվել այդ ժամանակաշրջանը, մենք տեսել ենք։ Ոչ չեմ ուզում դրա մասին նույնից խոսեմ։ Ժողովターン գիրգիդի։ Եվ իրենք ասում են Բայրամովը սուտ է ասում toq myat pataskan. Իսս ստա ասեմ, թե ի՞նչ տասն։ Ո՞նց պատասխանեմ Բայրամովին։ Դրանք պետք է ասեմ, չգիտեմ։ Եվ դա ամար, եւ դա ամար շատ կարեւոր ստեղ հանգամանք կա։ Ինչ է կուզում, այսինքն նորից մի իրավիճակ, որ չգիտենք խաղաղությունա թե պատերազմ, եւ դրա արդյունքում հազարավոր մարդիկ իրանց տղա երեխաներին շառնակ են հանել երկրից, ոնց որ եղելա, եւ դրա արդյունքում ոչ մի որոշակյութություն չլինի պետության ապագայի վերաբերյալ ոչ մի որոշակյութություն ասինքն որոշակյութություն չկա որ մարդիկ բիզնես ծրագրեր անեն, ներդրումներ անեն, ինչ որ բաներ Հայաստանը շاؤنակի մնա ռիսկային գոտի, վարկերը թանկ լինեն ժողովրդի համար, մարդիկ շاؤنակեն ապագան փնտրել դրսում։ Ո՞նցի պայքարը, պան մար։ Ինչի պայքարը։ Այդ պայքարը ելումա նրան, որ հասնես խաղացան։ Այդ պայքարը նորա համարա, որ հասնես խաղացան։ Որ հասնես խաղացան երկարատև խաղաղության պայմանավորվածություն ունենան։ Ընդդիմությունը ասումն է, որ դուք չեք պայքարում։ Որ համ դու հզոր։ Ձրկում եք մեզ պայքարելուց։ Ինչին չեն պայքարում։ Ձրկում եք պայքարելուց։ Չէ, գիտեք պայքարը։ Խաղաղությունը դարձել է։ Պայքարի՞ ի՞նչ նկատի։ Կներեք, այնպես կոպիտացնա։ Պայքարը որնա, օրինակ Քրիստիանը ծնվելա Հայաստանում մեզ տղաս։ Նարեկը <ժժժժժժժժժ> հիպոթետիկ <ժժժժ> բոլոր նարությունները ուներ ծնվել Միացյալ Նահանգներում։ Մենք եկանք ստեղ որտեղ ծնվի։ Մենք կարող ենք այնպես անել, որ ծնվեր միացան լանգերում ու քահակացի դառնան։ Քահակացի դառնալը, ընդ թերև մնար բան ու ես խոսեի ամենուր պայքարից։ Պայքար։ Մենք պետքա պայքար, օրինակ, պայքար։ Այդ պայքարած օները ո՞նց են պայքարել։ Կամ ով ասում, որ հիմա չեն պայքարում։ Հիմա այսօր մեր զինվորները, պայմանագրայինները, մեր սպաները բոլորը պայքարի մեջ են, պայքարում են։ Քիզի ճարևի տակ մեր ղեկերն կանած են, դա պայքար չի ասենք սپانերը կիզիջ արևի կամ քաղաքական լծումների մասին է քաղաքական լծումների շառն ու քաղաքական լծումների պայքար չի որ օրինակ Շարլ Միշելի նախաձեռնությամբ գնում ենք այնտեղ բանակցություններ ալինում փորձում ենք հարավայինից հայկական մտեցումներ լոբինգ անել պայքար չի որ Վլադիմիր Պուտինի մոտ են գնում այնտեղ են պայքարում պայքար չի որ հապկում վարչապետը ասում է որ ժողովրդ հապկը ես ձեվի չպտիլներ որ մեվրա հարցակվեն դուգոշիման չանեք Պայքարը, բայցը պայքար չի, բայց ինչ կա կնելա վարչապետի ցուցտին։ Պայքարը, բայց պայքար մեն։ Բայց ինչ, բայց ո՞նց են պայքարը։ Պայքարը որն եզույմ հասկանանք, պայքարը որն է։ Ասենք պայքարը այն է, որ ասենք, բան, բանակի համար Վիլիսարնես կամ համար Ջիփ, խոսքի դա է պայքարը։ Որն է պայքարը։ Թող ասեն հասկանանք, պայքարը ասելու ի՞նչ նկատի ունեն։ Եվ էլ հասկանու եք թեզերա, որ մեջ ժողովին ան դա տար մոլորեսնում են։ Բայց ամեն դեպքում անկամ այդ բարթ, քահական, դիվանագիտական, բանակցային բաները որ մարդիկ չհասկանան էլ ողնաշարով mm զգում -hmm. են ով ասա դու ով ਆ խաբում ճիշտ է հա ի՞նչ մտածեր են չէ նույն մարդիկ գොරում էին ուղի մեկ տարի առաջ որ Սևանը հանձնել են արդեն Սևանին են հասել լողանում են Սևանին բարձր է որ սուտ է չէ մեկը չկանից էս ճիշտ ներեւություն եմ խնդրում ամենաթարմ օրինակը ասեմ հապկես գագատնաժողովին Նախին բարսլավստիչան պաշտոնատար անձին հրաբարական Facebook-ում հայտարարությունն արել որ Վարչապետի եւ Վլադիմիր Պուտինի հանդիպումը չկայացել։ Մերժել է ռուսական կողմը, չի ծստած, չի լինելու։ Չեղավ հանդիպում, շատ ваты, վաղը ավելի շատ โพสต์ներ պետքա փակել, որովհետեւ չի լինում հայ ռուսական հրաբարությունները կազմվել էին ուի 40 ռուբլի անց այդ հայտարությունների։ Գնաց մամուլի հաղորդագրություն եւ նաեւ տեսագրություն, որ վարչապետն Վլադիմիր Պուտինը խոսում են, ավելին Վլադիմիր Պուտինը ասում է, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կառավարում բարերն է օգտագործում, որը դեռ արդեն փաստաթղթում ստորագրել էր։ Մինչև ստորագրել է, չէ՞ օգտագործում վերջերս, եթե ուշադիր եք։ Մեկը, դե մենք բարձրացանեցինք դրա մասը ընդունեց վարչապետին, երևի, հա։ Մեկը ներողություն խնդրել է, որ այդ ցույտը ասելա։ Մեկը ասելա, ներողություն եմ խնդրում, ես ցույտ ասեցի, որ Վլադիմիր Պուտինը մերժել է հանդիպ ժողովրդի մարտիկը դեից ոնց կգնա։ Ոնց կան այդ մարտիկի ինչ որ բանը։ Որ մարտիկ, ո՞ր մարտիկ, անձնությունն է նկատինակ։ Ահա, ասենք, ասենք անձնությունը այնքան անձնություն կա՞ Հայաստանում։ Բացի հենց բոլորն են։ Էս վերջես մի հայտարարություն արեցին, որը տարակուսանքի պատճառ դարձակ դարձավ։ Տեսեք, հիմա համաձայն ենք, թե համաձայն չենք, բայց փորթը դուրս գալիս նաև մեր ժողովրդի մի մասը։ Եվ դուք այդ mass-ին, ասում եք, олиգարխների մարտիկ գնում են մետրոնը փակում նայեք, ես ասում եմ, որ ընդ էնքան մարդկա որ անգերց ազնիվ նկերտումներով, այհա, նայեք ցանկացած մարդ ու որ հավատացնես, կարանաչ խաբել էլի, այնպես է տաբան։ Հավատացնես, որ Հայաստանում այնպիսի քաղաքականությունա վարվում, որ ամբողջ Հայաստանը հանձնում, Երևանն էլն հանձնում։ Ցանկացած մարդ, եթե հավատաց այդ բանին, դուրս կգա փողոց։ Հիմա որքանը հստացում հավատացնել, տեսնում ենք։ Բնականաբար կան մարդիկ, ովքեր մոլորված են այդ ինֆորմացիայով եւ գնում են։ Բայց ես ի՞նչ եմ ասում, ես ասում եմ կազմակերպիչները այդ ամեն ինչի դոլարային միլիոնատերեր են։ Ես ասում եմ միայն Հայաստանում է որ դոլարային միլիոնատերերը իհենց մարդկանց միջոցով, իհենց մարդկանց ուղարկում են մետրո, չգիտեմ, այլ վայրեր, մետրոն կանանացնել ու փակել ու երբ որ սովորական օրվա հացի փող աշխատող կամ շի է միջին խավի Տարբեր խաբեի մարդիկ գնում են աշխատանքի, ուշանում են այդ աշխատանքից, ու փակում են այդ մետրոն։ Հասկանու՞մ եք, չի եղե այտենս բան։ Եթե հեղափոխության նույն տեխնոլոգիան են անանում, այս ժամանակ միլիոն դոլարային միլիոնատերը չէին մետրոն փակում են, հիասկանու՞մ եք, դուք ի՞նչ եք փակում, չգիտեմ, Դավիթ Սանսաններ փակում, չգիտեմ, ելովերը փակում, դուք եք փակել, դուք ի՞ջեք։ Ձեր մեջ չկար դոլարային միլիոնատեր, ոչ էլ ինչ որ դոլարային միլիոնատեր, ձեզ ուղարկելա այդ մետրոն փակելու։ Հիմա էդա մենք 1000 դրամով այսինքն դրամի գնացող մարտիկ ենք։ Այայդ վախ այսինքն դրամի չվիրավորական բան չի կա ընդհանրապես։ Բոլոր նրանք ովքեր որ հավատացած են որ չի մո թեռքանում են, հա, թեռքացվում ա չեն ասում։ Հանձնում են, բան, վիլայեթացում թեռքացում, այդ մարտիկ, այս մարտիկ կան որ գնում են։ Բայց եթե այդ մարտիկ մի քիչ, մի քիչ, նաև այլ մեդիաներով տեղեկատվություն փորձեն ստանալ, կամ գան հարցները շփվեն թեգացում ստանան, բացի դավաճան թուրք գորալը։ Վստահաբար այդ մարդկանց թիվը նվազելու է եւ նվազել է։ Ինչ է նշանակում թրքանալ, բան։ Ես չգիտեմ ու ո՞նթարապես է այդ դրամը։ Ես ասեմ, Հայաստանում ի્યાર վիրավորելու համար ի્યાર թուրք ասելը, որ դարձել է հիմա այդքան տարածված, դա կարող է օգտագործվել Հայաստանի հանրապետության դեմ տարբեր դատական վեճերի համար։ Իսկ դա է, այսօրվա այդ մարտիկովք դանում են։ Վնաս են հասցնում Հայաստանի Հանրապետության ազգային պետական շահերին։ Ավելին ցեզ ասեմ, որ իմաստը գորում են Արաստունքի Հայաստանը, ու Թուրքիան գորան առած հայի Հայաստանով կդժվի։ Պոլսի հայրը քանի հազար հայ ապում։ Քանի հատ եկեղեցի ունենք։ Պատրիարքություն ինչքան գորզաներ ունենք։ Չէ, ուզեմ ասեմ, ինչո՞ւ մի բան որանում են մտածում են թե ուղակի բան։ Հասկանալը, Պարմաուրքյան շարակալը ինչպես միշտ հետաքրքիր սրվիստած վեց շատ հարցերի պատասխանեցիք հուսով եմ պատասխանները կարուսնեն հասցեատիրոջը ես հույս ունեմ որ գիտեք միշտ էլ կարող են բողոքի акցիաներ լինել կարող է թրեմպեշիուրը անգամ դա անգամ վատ է այդ բողոքի акցիաները նույն իշխանությունների համար ասեն տեսեք մեերկում նաև նման акցիաներ կան այդպես չի էլի որ դա տենց միանշանակ դա ադատ կարող է դա կարող է նաև հիշահ օկտակորցվել, եթե լինի Աս, ասեմ։ Բայց մรรคանց խփել ամեն օր մոլորեսնել <table> թեզերի շուրջ եւ փորձել դրանով ինչ որ է, արդեն նեղ փուսակցական կամ ազնական շաերի հաստեն, ասենք որ քո առանձնատունը ապոինիլյուտի բրնագանձման օրենքի շրջանակներում չբրնագանձվի, դա ես կարծում եմ անարթար է եւ բարոյական չէ հա որտե դա արդեն ուրիշ դաշտ է էլի դառնում ես հույսունեմ որ մարդկանց կամած կամած այս տերեկատությունը կհասնի եւ նրանք ովքեր որ իրենց խափում էին ասում էին շատ անհարմն էին ասում են շատបាន էին խափել ամենաթարմ որ ռուսական կողմը մերժել է հանդիպում մոսկվային եւ այ այդ դรามար առավոտը ավելի շատ որով եկեք դուրս գանք ու դա այս հետ ներերգություն չեն քնտրում այդ մարդկանց ինչ կա լսելու այդ մարդկանց հետեւից գնալու կա ընդհանրապես հասկանալը Մարոկյան լավ եղեք։ Դուք էլ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրներ հատուկ հանրարարություններով դեսպան Լուսավոր Հայաստան կոսակության նախագահ Էդմոն Մարոկյանը առաք չեղեք։ մար